Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն Գալստյան, իմ հարցը վերաբերում է բանկային համակարգի թվային գործիքներին, այսինքն online banking-ին, այսպես ասած։ Վերջերս հաճախացել են ահազանգեր այն մասին, որ մարդկանց անունով վարկեր են ձևակերպվում առանց իրենց իմացության, եւ եթե նախկինում խոսքը գնում էր այն մասին, որ մարդու հետ կապվում են, խնդրում են ինչ-որ կոդ ասել, ինքը պատահմամբ, սխալմամբ այդ կոդը ասում է, վարկը ձևակերպվում է, հիմա արդեն ես տեսնում եմ ահազանգեր, որ մարդն ասում է, ընդհանրապես ինձ հետ կապ չեն հաստատել, ես որևէ տվյալ որևէ մեկին չեմ ասել, իմ անունով սակայն վարկ է, մարդիկ են ասում, իրենց անունով վարկեր են ձևակերպվել, արդյոք այստեղ կենտրոնական բանկը չունի անելիք ինչ-որ ձև, չգիտեմ, խստացնելու վարկի տրամադրման այդ պայմանները, գործիքները, անձի իդենտիֆիկացման ընթացակարգը, բայց երեկ ես մեկ ավելի վտանգավոր ահազանգի ականատես եղա, մի քանի հոգի ահազանգել էր, որ առևտրային բանկերից մեկը իրենց հաշիվներից գումար է քաշել, կրկնօրինակելով իրենց իսկ կատարած գնումը եւ արդեն իսկ վճարված գումարի չափով էլի գումար է քաշել ըստ ահազանգողների ուղղակի խարդախությամբ։ Բանկի անունը չտամ այդ առևտրային բանկի, որ չստացվի ինչ-որ թիրախավորում, այս մասով դուք ինչ ունեք ինչ-որ տեղեկություն։ Ես կխնդրեմ այդ ինֆորմացիան ինձ տաք անպայման։ Երկր Բոլոր հնարավոր ձեզ ահազանգվող ինֆորմացիաները ինձ հետ կիսվեք։ Դա լուծում է, որովհետև ահագնացող, սաստկացող, որ այդ տերմինները օգտագործում ենք, այդ լեքսիկոնը, ինքը մի քիչ վախի բան է ստեղծում, այն պարագայում, որ դեպքերը բացառիկ են, հատիկներով են։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում օնլայն վարկ տարեկան տրամադրվում է 600 000 հատ։ Մասշտաբի էֆեկտ կա այդտեղ։ Ես հասկանում եմ, որ ամեն մի վարկի հետևը կոնկրետ անձի կյանքի եւ բանի, դրա համար եմ ասում, ինձ տվեք, որ նայենք, բայց 600 000-ի մեջ 5 հատը կամ 10 հատը դա սխալի նույնիսկ 6 սիգմայից ներքև մակարդակ է, էլի։ Կենտրոնական բանկը իհարկե կարա խստացնի ամեն ինչը։ Կենտրոնական բանկը կարա պարտադրի, որ դուք մինչև վարկ վերցնելը անպայման գնաք առևտրային բանկ, ձեզ լուսանկարահանեն, մատնահետք վերցնեն եւ այլն, բայց մենք այդ չենք ուզում։ Մենք ուզում ենք ստեղծել մի միջավայր, որ հաճախորդի համար դա լինի հարմար նաեւ։ Դրա համար բալանսավորելով հարմարությունն ու անվտանգությունը պիտի առաջ գնանք։ Այդ երևույթը առկա է աշխարհի բոլոր երկրներում, որովհետև անալոգայինից թվայինի անցնելու հարակից բացասական էֆեկտներից մեկը հենց այդ վտանգներն է, որը մենք կառավարում ենք։ Արձագանք։ Շատ լավ, պարոն Գալստյան, ես ահագնացող, սաստկացող նման տերմիններ չօգտագործեցի, այլ ասացի, որ Չէ, մամուլում է ինքը շրջանառվում, դրա համար ահազանգերը զուտ վիզուալ, տեսնենք 3 տարի առաջ, եթե մեկ դեպք կարող էի լսել, հիմա ձեր ասած 5 դեպք կարող եմ լսել։ Մենք վիճակագրությունը նայել ենք, այս տարվա դեպքերը ու 3 տարվա առաջվա Եթե դուք ունեք վիճակագրություն, որ 600 000 տրամադրված վարկից, օնլայն տրամադրվածից ընդամենը 5, 10, 20, 30-ի դեպքում կարող է լինել անձի սխալ իդենտիֆիկացիա, այդ դեպքում այո, կարծում եմ, որ իրավիճակը կառավարելի է, եթե այդպես է, բայց ինձ մոտ տպավորություն կա, որ թիվը ավելի մեծ է։ Եթե այդպես չի, շատ շատ ավելի լավ, իսկ այդ առևտրային բանկի մասով ես ձեզ տվյալը կփոխանցեմ։ Մենք տարեկան ունենում ենք մի քանի հարյուրին հասնող դեպքեր, որոնք հատ առ հատ նայվում է անհատական մակարդակով ու փորձում ենք այդտեղ հասկանալ ինքը համակարգային բնույթ ունի, թե չէ, թե ինչ որ դեպք է, որը որ կապված է մարդու վարքագծի հետ, բանկի վարքագծի հետ, բայց ամեն դեպքում եթե նույնիսկ 1000 է, 600 000-ի մեջ ինքը բան չի էլի, լուրջ թիվ չի։